Նորից բարև ձեզ մենք կսարքի մի հատ էլ չելենք և դրա համար մեզ պետք է նելու քացաղ և քացաղը պետք է խառնենք ձեր ուզած գույներով, երկու գույներով ամանի հեղուկ և մեկ էլ սոդա և մեկ էլ ջուր և Սկսեցինք Ոչինչ, թող մնա։ Հաջորդը ջուրը լարեք հետո ամանի հեղուկ եմ լցնում հետո ես բաժակը դիր ա։ Երկուսը։ Իսկ այն մտել